սպանական ակցիաներ շրջանակում կազմակերպել են նաև պլաստիկ շշերից պատրաստված իրերի ցուցահանդես։ Ուղղակի ցուցահանդեսի ժամանակ նայելով շշերին առաջացավ մի գաղափար։ Ինքը հաշվարկով սարքված էր 600 լիտրի համար, ինքը 600 շշեր կառուցեց։ Հաշվի առնում քանի օքյան ստելու, ինչքան լինում իր կարողությունը, ըստ դրա արդեն հաշվում ես էկոնավի կոնկրետ կատամարան տեսակի նավի երկու թևանոց, հաշվի ես առնում, թե քո երկու թևը քանի լիտր կարող է պահել։ Այսօր Հայաստանում ունենք բավականին շատ էկոլոգիական խնդիրներ, որոնց երբ խորհրդանի շատ առել թեղուտը, որտեղ եթե թեղուտը իրոք շահագործվի, թեղուտի հանքավայրը, ճիշտ կունենանք ուղղակի մեռյալ գոտի։ Դրա համար վերցրել ենք իրան որպես էտալոն։ Հիմա սա ուղղակի օրինակ է, փոքր թեղուտիկը։ Մենք նախատեսել ենք 20 հոգանոց նավ, մեծ նավ, էլի շշերից, իրան շուտով կառուցենք Սևանում, ինքը ձրին անվճար մարդկանց կնստացնենք, կներկայացնենք ինչ խնդիրներ կա մեր Հայաստանում էկոլոգիական առումով, ու արդեն երբ որ ունենանք գիտակից էկոկրթված հանրություն, այն ժամանակ կմտածենք արդյոք մեր երկիրը ապագա ունի թե ոչ։ Եվ թեղուտ նավի վրա շշերից ուրիշ բան էլ նախապատրաստվում մեծ նավի վրա, դա արդեն կիմանաք հենց թեղուտի հետ օրը, որը արդեն մեծ թեղուտը փորձարկելու օրը կիմանաք, այլ շշերի հետ կապված ինչ որ բան ենք անելու, որտեղ շշերի խնդիրը ամբողջ աշխարհի էկոլոգիական մեծ խնդիր է, որտեղ իրանք շատ մեծ վնաս են հասցնում բնությանը, եւ մենք փորձում ենք չարկել այլ ընտրանք շշերը օգտագործել։ Սա եւս մի միջոց է հանրայնացնելու թեղուտի խնդիրը։ Մարդիկ չեն հասկանում ինչ այսօր իրենց երկրում կատարվում, չեն իմանում ինքնաբես թեղուտը որտեղ է, կամ եթե գիտեն որտեղ է, չգիտեն այդ ինչ խնդիր է, ինչ աղետալի հետևանքներ ինքը կունենա։ Այսինքն մեր մեծ խնդիրը տեղեկատվությունն է, որ մարդկանց մոտ բացակայում է։ Մենք փորձում ենք ստեղծել, թե մենք ինչ Հայաստան ենք ուզում։ Օրինակ այսօր մի փոքրիկ օրը, որ մենք կարող ենք ցուրտ պրոյեկտել մեր ամբողջ ապագայի վրա, իսկ այսինքն ստեղծագործ կյանք ենք ուզում, մենք ուզում ենք էկոլոգիապես մաքուր միջավայր, մենք ուզում ենք բուսակերական սնունդ չվնասելու սկզբունքով, որ չենք սպանում կենդանիների բնությանը։ Այսինքն հեծանիվներ են, տեսնում եք ինչքան հեծանվորներ են գալի։ Այսինքն սա մի փոքրիկ մոդել է, որ մենք ուզում ենք այսպես ապրենք, ոչ թե վնասելով, ծառայեցնելով բնությանը, մարդուն սպառելով, ոչնչացնելով, ոնց որ այսօր Հայաստանում ուղղակի տնտեսության զարգացման անվանտակ Հայաստանը գնում է դեպի այդ անդունդը։